մեր երկրում վերջի ժամանակներս հաճախ ենք մենք լսում, որ ուղիղ եթերում հրավիրում ենք հրապարակային բանավեճի։ Հիմա նույնը ես եմ ասում։ Ուղիղ եթերում հրավիրում եմ հրապարակային բանավեճի Վճռաբեկ դատարանի այս դատական ակտը կայացրած բոլոր դատավորներին։ Թող գան եւ փորձեն հիմնավորել, որ կատարել են օրենքից, սահմանադրությունից եւ հենց այդ գործի հանգամանքներից բխող անաչառ եւ օբյեկտիվ դատական ակտ։ Հրավիրում եմ հրապարակային բանավեճի Սամվել Սարգսչին առաջադրած մեղադրանքի վերաբերյալ։ Ով կուզի, թող ներկանա, ով ավելի լավ կկարողանա դրան մեր հարցերին պատասխանել, թող ներկանա։ Ուղիղ եթերում մենք, կոնկրետ ես պատրաստակամ եմ ցանկացած հարցադրման պատասխանել եւ նրանց տալ հարցադրումներ ու վստահ եմ մեր բնակչությունը, մեր ժողովուրդը, թե ներքաղաքական, թե մեր երկրից դուրս ապրող մեր հայրենակիցները կտեսնեն, թե ինչ ակնհայտ ապօրինի մեղադրանք է առաջադրվել Սամվել Կարապետյանին։ Կուզի թող հսկող դատախազը գա այդ բանավեճին, կուզի թող քննիչը գա, կամ իրանց ղեկավարները գան, ընդհուպ մինչև, չգիտեմ, ամենաբարձր մակարդակով, ով լավ, ամենից լավն է տիրապետում այս գործին, կլինի մի հոգի, կլինի 10 հոգի, հրավիրում եմ հրապարակային բանավեճի։ Թող գան ուղիղ եթերում բանավիճենք ու կտեսնենք, որ ստեղ բացի ապօրինությունից ուրիշ ոչինչ գոյություն չունի։